Երևանի ավականին մայիսի 35 գումարված հերթական նիստում միաձայն կողմ քվեարկությամբ հավանություն է տվել գրականագետ հրապարակախոս բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հայաստանի ժուռնալիստների միության ոսկե գրիչ մրցանակի դափնեկիր Գառնիկ Աննանյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակ տեղադրելու մասին որոշման նախագծին։ Ակադեմիկոս պատմաբան ԽՍՀՄ գիտությունների վաստակավոր գործիչ Մկրտիչ Ներսիսյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակ տեղադրելու մասին որոշման նախագիծը քվեարկության դնելիս ավականու բարև Երևան խմբակցության անդամները չգրանցվեցին։ Ըստ այդմ նաև չմասնակցեցին քվեարկությանը, իսկ ավականու գրանցված մյուս անդամները միաձայն կողմ քվեարկությամբ հավանություն տվեցին որոշման նախագծին։ Երևանի ավականու հավանությանն են արժանացել նաև մի շարք բնակարաններ բնակիչներին անհատույց օգտագործման տրամադրելու մասին որոշումների նախագծերը։ Ավականու որոշմամբ Երևան համայնքի սեփականությունը հանդիսացող Բուզանդի փողոցում գտնվող վարչական շենքի 4-րդ հարկում անհատույց օգտագործման իրավունքով մինչև 2016 թվականի մայիսի 30-ը ժամկետով տարածք է տրամադրվել լրագրողի Հայաստան ընկերությանը։ Օրակարգում ընդգրկված մյուս հարցերը նույնպես քվեարկության պարժանացել են ավականու հավանությանը։ Ընդմիջումից հետո տեղի ունեցած հարցու-պատասխանի ժամանակ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի համապատասխան ստորաբաժանումների ղեկավարները պատասխանել են ավականու անդամների հարցերին, բարձրացված որոշ հարցերի հետ կապված էլ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը տեղում կոնկրետ հանձնարարականներ է տվել աշխատակազմի պատասխանատուներին։ Ավականու հերթական հաջորդ նիստը տեղի կունենա հունիսի 24-ին։